Թրամփը շատ հայտնի ձևով եւ ջերմ ձևով գովեց Ալիևին։ Ալիևին գովեց, որովհետեւ Ալիևը ուժեղ մարդ է, ուժով ուրեմն տարածքերը ետ առավ, ուրեմն ուժեղ է, եւ երկրորդ Ալիևը ամեն ինչ կորոշե, այսինքն որոշող է, ինչպես Թրամփը, եւ երրորդ Ալիևը հարուստ է, եւ Ալիևը ինքը պիտի մուծէ այդ 1 միլիարդ դոլարը եւ հիմնադիր ուրեմն անդամ պիտի դառնայ այդ նոր խորհրդին, այսինքն Հայաստանը ինչ գործ ունի ասոր մեջը, այսինքն մենք սուրճ պիտի պատրաստենք, թուրերը պիտի բանանք, ինչ պիտի անենք աս խորհրդի մեջը, ինչ գործ ունենք։ Դժբախտաբար աս է այսօրվա իրականությունը, ես կզարմանամ, որ մեր դիվանագետները, Հայաստանի դիվանագետները ավելի շատ չեն դիմադրեր այդ բանին, այսինքն խենթենալիք է եւ վտանգավոր անշուշտ։